Paredes jest na rekarapitianem, jest ovarumem, machikar sebastasi karta amarilum, megu jerkusi dasaranum, jest aestor katsuistam zes im gerkere. Sa haikakan, jogovartakan gitkem, sa is navirelein taprotsum, Pankomata Nur Tarvan Isksa Sarce Taguin Menkaran Yev Kartang Yev Bema Drink Sa Belarusakan Հեքիաթներեն Սա գրել է Հանս Քրիստիան Անդերսոնը Սա գրել է նորից Հանս Քրիստիան Անդերսոնը Ջրահարսը Սա իմ առաջին Այբենարանը Իսկ սա գրել է Աթաբեկ Խնկոյան Առակները Սա ռուսական, ով է ապրում տնակում, սա գրել է Հովանես Թումանյանը, իսկ սա հանրագիտարան է, իսկ սա բանաստեղծության գիրք է գրքերեն, Իսկ իմ ամենասիրած գիրքը Հովհաննես Թումանյանի գիրքն է և այդ ով է ապրում տնակում։ Ստեսություն։